Պատերազմի ժամանակ տարհանված գորգերի համար մինչև այսօր տեղ չկա։ Շուշիի գորգերի թանգարանի փրկված նմուշները կարող են ոչնչանալ կամ շարքից դուրս գալ։ Թանգարանի հիմնադիր Վարդան Աստատրյանը պատերազմի օրերին հասցրել է տարհանել գորգերի 70%-ը, ասում է կարևոր էքսպոնատները փրկել են։ Կարևոր բաները մեզ հաջողվեց փրկել՝ մի 120 գորգ, 600 նմուշ միջինդարի, 90 խեցեղեն մեր թվարկությունից առաջ, քարե դարի, բրոնզե դարի իրեր, այդ մնաց տարանք չհաջողվեց, այդ ամենը ֆոնդի շենքում էր, այս իսկ թանգարանի շենքում ինչ կար, մեզ հաջողվեց փրկել, այդ մեքենայում ինչ տեղավորվեց, մենք փրկեցինք։ Փրկված նմուշները սկզբում ցուցադրվել են Հայաստանի պատմության թանգարանում, հետո 1 տարվա պայմանագիր են կնքել ճարտարապետության թանգարանի հետ։ Պայմանագրի ժամկետն ավարտվելուց հետո գորգերը հավաքել են ճարտարապետության թանգարանից։ Հիմնադրի խոսքով գորգերը սարդարապատ տեղափոխելու առաջարկներ են եղել, բայց պայմանները գորգերի համար վտանգավոր են եղել խոնավության ու ցեցերի պատճառով։ Մի քանի հանգամանք կա, որը ես չհամաձայնվեցի ցուցադրել։ Առաջինը իրենց ունեն իրենց գորգերը, որը չեն կարող ցուցադրեն, իրենց տեղ էլ չունեն այդ ամենը ցուցադրելու։ Երկրորդները իրենց խնդիրներ ունեն պահոցներում, հնուց եկած վարակ կան դեղ։ Վարդան Աստատրյանը պատմեց, որ հանդիպել է նաև Արցախի ԿԳՄՍ նախարարի ու պետնախարարի հետ, որոնք առաջարկել են գորգերը տեղափոխել Արցախ։ Հիմնադիրը պնդել է կհամաձայնի միայն մեկ պայմանով, եթե թանգարանը դառնա պետական։ Արցախի պետնախարարն առաջարկել է գորգերի թանգարանը տեղափոխել Ղարմետաքս կոմբինատի տարածք, թանգարանի կարգավիճակին էլ անդրադառնալ 2 տարի անց։ Առաջինը Ղարմետաքս կոմբինատի տարածքը սեփական տեր ունի, դա պետական չի, ես չեմ կարա այդ նման բաները տանեմ, ինչ որ սեփականատերի տարածքում տա պահեմ։ Երկրորդը, ես նորից կրկնվում եմ, այս թանգարանը Արցախ, ես միայն համաձայնվելու եմ մի պարագայում, եթե սա դառնա պետական։ Վարդան Աստատրյանը բացատրում է, եթե ինքը որպես իրավահաջորդ ցանկանա օտարել այդ ամենը, այդ դեպքում առաջնային իրավունքը Արցախի կառավարությանն է, բայց դեմ չի լինի, որ Արցախից մնացած միակ թանգարանը գործի Երևանում։ Անիս Օղոյան, ժամը լրատվական։